Հալեն Գերմանիայի Սաքսոնիա Անհալտ երկրամասի ամենախիտ բնակեցված քաղաքն է, քանի որ 20-րդ դարում այն երկրի քիմիական արդյունաբերության կենտրոններից մեկն էր։ Այսօր Հալեն հայտնի է 320-ամյա համալսարանով, որը Մարտին Լյութերի անունն է կրում, եւ մշակութային կյանքով, որին աջակցողներից մեկը Մորիցբուրգ արվեստի թանգարանն է։ Փետրվարի 20-ից հին ամրոցի մուտքը զարդարում են հայ նկարիչների անունները։ Մինաս եւ Նարեկ Ավետիսյանների աշխատանքներն առաջին անգամ համատեղ ցուցադրվում են արտերկրում։ Գերմանիայի ժամանակակից արվեստին նվիրված լավագույն թանգարաններից մեկում։ Մորիցբուրգ ամրոցը Մագդեբուրգի արքեպիսկոպոսների նստավայրն է եղել, սակայն քանդվել է 30-ամյա պատերազմի ժամանակ։ 20-րդ դարի սկզբին այն վերականգնվել է եւ վերածվել թանգարանի։ Մոտ 7 տարի առաջ իսպանական Նիետո Սոբեխանո արքիտեկտոս ճարտարապետական ստուդիան ընդլայնել է թանգարանի տարածքը, կառուցել նոր մասնաշենք։ Հենց այստեղ է գտնվում այն ցուցասրահը, որ մոտ 2.5 ամսով տրամադրվել է Մինաս եւ Նարեկ Ավետիսյան մոդեռնը եւ ավանգարդը Հայաստանում լայնածավալ ցուցահանդեսին։ Այս ցուցահանդեսով Մորիցբուրգ թանգարանը բացում է իր 2014-ի տարեշրջանը։ Ցուցահանդեսը բարձր մակարդակով է կազմակերպված։ Այն հայաստանյան մշակույթների երկխոսություն կազմակերպության իդեմս Սոնահարությունյանի, Գերմանիայի Սաքսոնիա Անհալտ երկրամասի եւ Մորիցբուրգ արվեստի թանգարանի համագործակցության արդյունքն է։ Այն բացառիկ է նաեւ աշխատանքների ընտրության առումով։ Մինասի տարբեր շրջանների 19 ստեղծագործությունների մեծ մասը երբևէ չի ցուցադրվել արտերկրում, որոշները քիչ են տեսել նաեւ Հայաստանում։ Բացի Հայաստանի ազգային պատկերասրահի, ռուսական արվեստի թանգարանի եւ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի թանգարանի տրամադրած կտավներից, Գերմանիայում ներկայացված են նաեւ նկարներ Մինաս Ավետիսյանի ընտանիքի հավաքածուից։ Մինասի աշխատանքների տեղափոխման եւ ապահովագրման գործընթացին աջակցել է Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարությունը։ Նարեկ Ավետիսյանը ներկայացված է 2008-ից 2010 թվականներին ստեղծված ինտերֆրակտալներ շարքով։ 9 գործ, որոնցից 2-ը երկպատում են, 1-ը եռապատում։ Մասնաշենքի ճարտարապետական ու դիզայներական լուծումներն ավելի քան համահունչ են այստեղ ներկայացվող հավաքածուին։ Հնի ու նորի սինթեզը հրաշալի շրջանակ է նաև հայ մեծ նկարչի եւ նրա որդու երկխոսության համար։ For me it was a new experience. Ինձ համար սա 20-րդ դարի հայկական գեղանկարչության մասին տեղեկանալու նոր փորձառություն էր։ Սովորաբար մարդիկ տեղեկ են լինում հայկական նկարազարդումներից, մանրանկարչությունից, հին եկեղեցիներից, սակայն երբևէ չեն տեսել ժամանակակից արվեստը, այնպես որ սա նորություն էր եւ մեր այցելուների, եւ մեզ համար։ Առաջին հայացքից թվում է, թե այս արվեստը շատ հեռու է եվրոպականից, բայց երբ մի փոքր ավելի ուշադիր ես ուսումնասիրում այն եւ երկխոսության մեջ ես մտնում, շատ ծանոթ բաներ են երևում։ Ես անձամբ, իբրև արվեստի գերմանացի պատմաբան, ավելի ու ավելի շատ եվրոպական արվեստին հատուկ գույներ եւ գաղափարներ եմ տեսնում Մինաս Ավետիսյանի կտավներում։ Օրինակ իմ հետևում կախված նկարը, որը ոչ ֆիգուրատիվ արվեստի հատկանիշներ ունի, ամենաշատ երկխոսության մեջ է մեր թանգարանում ներկայացված գերմանացի լավագույն էքսպրեսիոնիստների աշխատանքների հետ։ Մյուս կողմից էլ նրա որդի Նարեկը կոսմոպոլիտ արվեստագետ է, որի աշխատանքը լիովին համատեղելի է եվրոպական եւ ամերիկյան ավանգարդի հետ։ Ցուցահանդեսի նշանակությունն ստարժանվում կարողանում ես գնահատել թանգարանի հիմնական էքսպոզիցիային ծանոթանալուց հետո։ Այստեղ ներկայացված է 19-ից 21-րդ դարերի գերմանացի հայտնի արվեստագետների աշխատանքներից բաղկացած ծավալուն հավաքածու. մոդեռն էքսպրեսիոնիզմ եւ կոնստրուկտիվիզմ, գեղանկար եւ քանդակ, գրաֆիկա եւ լուսանկար։ Հավաքածուն զարդարում են հայտնի նկարիչներ Լայոնել Ֆայնինգերի քաղաքային բնանկարները, Ալեքսեյ ֆոն Յավլենսկու մեդիտացիաները, Էրնստ Լուդվիգ Քիրշների, Ավգուստ Մակեի, Գուստավ Կլիմտի, Ֆրանց Մարկի, Մաքս Բեքմանի, Փոլ Կլեյի աշխատանքները։ Դրանց հարևանությամբ էլ 20-րդ դարի երկրորդ կեսի հայ արվեստի թերևս ամենաականավոր ներկայացուցիչը եւ նրա որդին յուրաքանչյուրն իր արվեստի միջոցով ներկայացնում են հայկական ավանգարդը։ Մինասը հատկապես հետաքրքիր է իբրև սոցիալիստական երկրում ձևավորված արտիստ։ Մենք Գերմանիայի նախկին դեմոկրատական հանրապետության տարածքում ենք գտնվում եւ մեր արտիստներից շատերը սոցիալիստական բռնապետական գաղափարախոսության ներքո արվեստում սեփական ազատությունը գտնելու նույն փորձն են ունեցել, ինչ Մինասը։ Ինձ համար շատ հետաքրքիր էր գտնել ընդհանրություններ նրանց աշխատանքներում։ Կարծում եմ Մինասը բացառիկ տեղ է զբաղեցնում հայկական ժամանակակից արվեստում, միգուցե նաեւ սոցիալիստական երկրների բոլոր նկարիչների շարքում։ Ցուցահանդեսի համադրողը արվեստագիտության տեխնացու Մարի Քրիստին Ֆրիչն է։ Ցուցադրությունն այնպես է կազմակերպված, որ Մինասի նկարները շրջապատում են Նարեկի աշխատանքները,
կարծես հայրական խնամքով գրկում ամփոփելով որդու ստեղծագործությունը։ First when I saw photographs of this painting, երբ տեսա կտավների լուսանկարները, վստահ չէի, որ ճիշտ կլինի ներկայացնել դրանք կողքի։ Արդյոք դա կաշխատի։ Բայց հետո տեսա, որ Մինասի եւ Նարեկի աշխատանքները կարծես զրուցում են միմյանց հետ գույնի միջոցով։ Չգիտեմ, միգուցե դա հայկական գույներն են։ Այս ցուցադրությունը պատրաստելուց առաջ ես միայն մի հայ նկարչի եմ ճանաչում՝ Սարյանին։ Օտարերկրացիներին Ավետիսյանների արվեստին հիմնովին ծանոթանալուն կօգնի ցուցահանդեսի ընդգրկում պատկերագիրքը՝ գերմաներեն, հայերեն եւ անգլերեն։ Այս գրքում լույս է տեսել հայ նկարչին նվիրված գերմանացի արվեստաբանի, արվեստագիտության պրոֆեսոր դոկտոր Վիլհելմ Շլինկի Մինասի մասին միակ վելուցական հոդվածը։ Դրա կողքին ներկայացված է Մինասի եւ Նարեկի ընտանեկան եւ մասնագիտական հարաբերությունների մասին Մարի Քրիստին Ֆրիչի հարցազրույցը Նարեկ Ավետիսյանի հետ, ինչպես նաև Սոնա Հարությունյանի պատմամշակութային անդրադարձը։ Ցուցահանդեսը նաև գերմանա-հայկական ընկերության 100-ամյակին է նվիրված, որը հիմնադրել է Յոհանես Լեպսյուսը, գերմանացի այլ մտավորականների հետ միասին։ Այս հոբելանի հետ կապված մի շարք միջոցառումների համակարգողը Լյութերի համալսարանի կազմում գործող Մեսրոպ հայագիտական կենտրոնի ղեկավար Արմենուհի Դրոստապգարյանն է։ Այս հոբելյանը գտնվում է երկու հոբելյանների միջև, 500 ամյակը հայ գրատպության մենք տոնեցինք 2012 թվականին, այնուհետև այդ ցուցահանդեսը տարվեց նաև Գուտենբերգի թանգարան Մայնցում, հաջորդ տարի պետք է բնականաբար այստեղ եղերնի 100 ամյակին, կապակցությամբ շատ միջոցառումներ տեղի ունենան և այս փաստորեն հոբելյանը և այս ցուցահանդեսը նախապատրաստում են բնականաբար նաև և հաջորդ հոբելյանը։ Պետք է ասել, որ ցուցահանդեսի բացման ժամանակ շատ լեցուն էր դալիճը և հետաքրքրությունը շատ մեծ էր և շարունակվում են նաև այցելուները, մենք տեսնում ենք կատալոգները գնվում են և այլն, հայերիս համար Գերմանիայում բնականաբար շատ հուզիչ մի պահ է, որ իմանավան Թալեի համար, որ մենք փաստորեն մեր դռները բացնում ենք մեր գլխավոր լավագույն ցուցասրահի, մեր սիրված նկարչի առջև և եկել էին տարբեր տեղերից նկարիչներ, գերմանացիներ, արվեստագետներ և այլ այցելուներ, որոնց ուղակի հետաքրքրում են, նրանք բոլորը ասում են, մենք դե գիտենք Հայաստան, եղել ենք, այցելել ենք, գիտենք այսօրվա Հայաստանը, բնությունը, գիտենք մշակույթը, պատմությունը, այդ վեպերը, սակայն չգիտեինք ժամանակակից արվեստի վերաբերյալ որևէ բան, և շնորհակալություն ենք հայտնում, որ դուք այս նախաձեռնեցինք։ Առաջիկայում Հալեում կանցնեն գրական երեկոներ, գիտական սիմպոզիում և Հայաստանի նվիրված այլ միջոցառումներ։ Հենց թանգարանում ցուցադրվում է հայկական ժամանակակից կինո, ինչպես նաև Մարատ Վարժապետյանի Մինաս Ավետիսյան ֆիլմը։ Բացի այդ, Հալեի կենտրոնական կինոթատրոնում կցուցադրվի Էդգար Բաղդասարյանի Արարատից Սիոն ֆիլմը։ Մարիա Հովսեփյան, Civilnet.